Ինչպես հայտնի է, վերջերս Դուբայում շքեղ հայկական հարսանիք էր։ Ամուսնանում էր Սամվել Ալեքսանյանի որդին Գոռը։ Վերջինիս հարսանիքը պետք է լիներ սեպտեմբեր ամսին, սակայն երկրում տիրող պատերազմական իրավիճակի պատճառով այն հետաձգվեց։ Իսկ հետո Ալեքսանյան ընտանիքը փոխեց որոշումն ու հյուրերի հետ մեկնեցին Դուբայ, հարսանեկան խնջույքը այնտեղ կազմակերպելով։ Շքեղ խնջույքից շատ բան հայտնի չէ, ասում են Սամվել Ալեքսանյանի կինը շողերին է, հյուրերին զգուշացրել է, որ համացանցում հրապարակումներ չանեն։ Սակայն ելակետ բլոգի հավաստի տեղեկություններով հարսանեկան խնջույքին հրավիրված են եղել հայկական շոու-բիզնեսի հայտնի երգիչ-երգչուհիներ, այդ թվում նաև Գյումրու Հայատ Պրոջեկտը։ Այդ օրերին Հայատ Պրոջեկտի արտիստները գտնվում էին Դուբայում, սակայն չէին նշում, թե ինչ առիթով են այնտեղ։ Հետո հայտնի դարձավ համացանցում, որ Ալեքսանյանի որդու հարսանիքն է։ Իսկ վերջին շրջանում Ալեքսանյանի ընտանիքի ոչ մի խնջույք առանց Հայատ Պրոջեկտի չի անցնում։ Նշենք, որ շքեղ հարսանեկան արարողությունից շատ բան հայտնի չէ։ Ընտանիքը որոշել է այս անգամ գաղտնի պահել խնջույքի մանրամասները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։